Ирдус Прайм Резиденс. Еревани Норкентрона. Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, ազգային ժողովի մեծարգով նախագահ, կառավարության հարգարժան անդամներ, հարգարժան պատգամավորներ, տիկնայք և պարոնայք, ձեզ եմ ներկայացնում Կենտրոնական բանկի եզրակացությունը Հայաստանի Հանրապետության 25 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ։ Ֆինանսների նախարարի կողմից մանրամասն ներկայացվեց քննարկվող բյուջեի նախագծում դիտարկվող տնտեսական հեռանկարներին նախանշվող քաղաքականություններին առնչվող հարցերը, սակայն ես կփորձեմ առանձնացնել և շեշտադրել առավել կարևոր և հիմնական կետերը։ Նախ նշեմ, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ եզրակացության կազմման շրջանակներում Կենտրոնական բանկը առաջնորդվում է բյուջեի ծրագրի միջնաժամկետ պարտքի կայանության ապահովման, հարկաբյուջետային քաղաքականության ուղղվածության և դիրքի, ինչպես նաև երկարաժամկետ աճին նպաստելու վերաբերյալ գնահատականների ներկայացմամբ։ Կենտրոնական բանկի եզրակացությունը ներառում է նաև մանրամասն քննարկում 24 թվականի պետական բյուջեի կատարման գործընթացի վերաբերյալ, սակայն ես կփորձեմ առադառնալ միայն 25 թվականի օրենքի նախագծին և դրա ներքո նախանշվող քաղաքականության հիմնահարցերին։ Այսպիսով, 25 թվականի բյուջեի ծրագրում նախանշված մակրոտնտեսական կանխատեսումներն արտացոլում են նախորդ տարիների տնտեսական բարձր աճի գործոնների ազդեցությունների աստիճանական չեզոքացումը և երկարաժամկետ կայուն գործոնների վրա հիմնված տնտեսական աճի ձևավորումը։ Վերջինս ենթադրում է միջնաժամկետ ծրագրի համեմատ տնտեսական աճի ավելի ցածր մակարդակի թիրախավորում, արդյունքում 25 թվականին հարկաբյուջետային քաղաքականությունը առաջնորդվելու է 5.6% տնտեսական աճի ապահովման նպատակադրմամբ, շեշտադրելով հարկաբյուջետային և պարտքի կայունության, ինչպես նաև տնտեսական ներուժի վերջին տարիների ձևավորված մակարդակի պահպանումը։ Գնահատվում է, որ 25 թվականի տնտեսական աճի նպատակադրված մակարդակի ապահովման հրամայականը կդառնա տնտեսական ներուժի պահպանմանը և աճի ավելացմանը համար անհրաժեշտ կառուցվածքային բարեփոխումների արդյունավետ իրականացումը։ Այդուհանդերձ 25 թվականին ՀՀ կառավարության նպատակադրած տնտեսական աճի ապահովումն էապես կախված կլինի ներդրումային միջավայրի բարելավմանն ու արտահանման խթանման ուղղված, ինչպես նաև ենթակառուցվածքներում ներդրումային ծրագրերի ամբողջական ծավալներով և սահմանված ժամկետներում իրականացման կարողություններից և արդյունքներից։ Այս պարագայում էապես կարևորվում է կապիտալ ծախսերի դերի շարունակական բարձրացումը, հատկապես ենթակառուցվածքներին ուղղված ծրագրերի ամբողջական և արդյունավետ իրականացման համար։ Նշենք նաև, որ ստեղծված աշխարհաքաղաքական և տնտեսական անորոշությունների պայմաններում առկա են էական ռիսկեր տնտեսական ներուժը պայմանավորող գործոնների կայունության և տնտեսական հեռանկարների հնարավոր սցենարների տեսանկյունից։ Այս առումով ողջունելի է, որ 25 թվականի ՀՀ պետական բյուջեի ծրագրում դիտարկվել են դրա հիմքում դրված հիմնական կանխատեսումներից հնարավոր շեղումների հետ կապված ռիսկերն ու անորոշությունները, գնահատվել են դրանցի հայտ գալու պարագայում բյուջեի հոսքերի և հարկաբյուջետային քաղաքականության շրջանակի ճշգրտման ուղղությունները։ Սա կարևոր նախապայման և մոտեցում է հարկաբյուջետային քաղաքականության ռիսկերի կառավարման տեսանկյունից։ Միևնույն ժամանակ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տնտեսական աճի ռիսկերն ու անորոշությունները մեծ են, ռիսկերի արդյունավետ կառավարման տեսանկյունից կարևոր ենք համարում պահուստային ֆոնդի ձևավորման և դրա օգտագործման խիստ սահմանափակումների առկայությունը, ուղղված բացառապես մակրոտնտեսական ռիսկերից բխող հնարավոր լրացուցիչ ֆինանսական պահանջների ծածկմանը։ Քննարկվող բյուջեի նախագծով նախանշված տնտեսական աճի օրենսդրական բարեփոխումների հարկային վարչարարության բարելավման և իրականացվող հարկային քաղաքականության միջոցառումների արդյունքում 25 թվականի համար ծրագրավորվել է հարկեր ՀՆԱ հարաբերակցության ընթացիկ տարվա սպասվող ցուցանիշի համեմատ 0.7%-ային կետով աճ, որի արդյունքում հարկերը կկազմեն ՀՆԱ-ի 25%-ը։ Հատկանշական է, որ վերջինս ենթադրում է որոշակի պահպանողական մոտեցում և զիջում է միջնաժամկետ ծրագրով նախանշված համամասնությանը, ու չնայած դրան գնահատվում է, որ 25 թվականին ՀՀ պետական բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա հիմնականում կունենան զսպող ազդեցություն։ Տնտեսական աճի հեռանկարների հետ կապված ռիսկերի ու անորոշությունների համատեքստում կարևոր ենք համարում 25 թվականին հարկային վարչարարության և օրենսդրական նախաձեռնությունների միջոցով հարկերի հավաքագրումը բարելավող
լծակների ձևավորումը եւ արդյունավետության ապահովումը, միաժամանակ շեշտադրելով տնտեսական կայունաճի կառուցվածքին համահունչ հարկային քաղաքականության իրականացման անհրաժեշտությունը։ Հարկաբյուջետային ծախսային քաղաքականությունը 25 թվականին ևս շարունակելու է կապիտալ ծախսերի աճի թիրախավորումը տնտեսական աճին նպաստելու և տնտեսության ներուժի պահպանման նպատակով։ Այնուամենայնիվ կապիտալ ծախսերի ծրագրավորվող աճը նախորդ տարիների համեմատ կլինի ավելի դանդաղ 0.3%-ային կետ հնարում, փոխարենը որոշակի առաջացիկ աճ կդերսևորեն ընթացիկ ծախսերը հնարում 0.8%-ային կետ, որի արդյունքում ընդհանուր պետական ծախսերը հնարում կաճեն 1.1%-ով, կազմելով 31.5%։ Արդյունքում ամբողջական պահանջարկի վրա պետական ծախսերը կունենան ընդլայնող ազդեցություն։ Հատկանշական է, որ միջնաժամկետ ծրագրերի համեմատությամբ բյուջեի նախագծում նախատեսվածը կապիտալ ծախսերի գծով 0.4%-ային կետ ավելի ցածր, իսկ ընթացիկ ծախսերի մասով 0.4%-ային կետ ավելի բարձր ցուցանիշներ։ Ավելին, եթե ընթացիկ ծախսերի մասով հիմնական շեշտադրումն ուղղված է սոցիալական ծախսերի աճին, ապա ծախսերի կապիտալ ծախսերի ենթակառուցվածքներին ուղղված հատվածը փոքրինչ զիջում է նախորդ տարվա մակարդակին, աճի ավելի մեծ մասը կենտրոնացնելով պաշտպանական նպատակներով ծախսերին։ Պետական ծախսերի նման բաշխվածության պարագայում միջնաժամկետ և երկարաժամկետ հատվածում տնտեսության ներուժի աճի տեսանկյունից ներկայումս ավելի է կարևորվում տնտեսության ուղված կապիտալ ծախսերի թիրախային մակարդակի ապահովումը և արդյունավետության բարձրացումը։ Այսպիսով հնայում հարկերի նախանշված աճի և ծախսերի զգալի ավելացման արդյունքում բյուջեի պակասուրթը ՀՆԱ-ի հարաբերակցության գծով ծրագրավորվել է մինչև ՀՆԱ-ի 5.5% մակարդակ, ինչի արդյունքում հարկաբյուջետային քաղաքականությունն ամբողջական պահանջարկի վրա կունենա չեզոքից մի քիչ փոքր ավելի ընդլայնող ազդեցություն։ Հատկանշական է, որ ըստ գնահատականների դեռևս պահպանվող դրական պահանջարկի միջավայրում նույնիսկ փոքր ընդլայնող քաղաքականության նպատակադրումը որոշակի ռիսկեր է պարունակում հարկաբյուջետային քաղաքականության կողմից անհրաժեշտ հակացիկլիկության ապահովման տեսանկյունից։ Այս համատեքստում առանցքային նշանակություն ունի ընթացիկ ծախսի աճի տեմպի կրճատման քաղաքականության թիրախավորումը և պետական կապիտալ ծախսերի կշռի էական մեծացումը, ինչը ներուժային աճի խթանման ճանապարհով որոշակիորեն կմեղմի մակրոտնտեսական կայունության վերոնշյալ ռիսկերը։ Նախանշված հարկաբյուջետային քաղաքականության արդյունքում 2025 թվականին կառավարության պարտք ՀՆԱ հարաբերակցությունը նախորդ տարվա համեմատ կաճի ավելի մեծ չափով 3.2%-ային կետով և կկազմի 53%, ձևավորվելով հարկաբյուջետային կանոններով սահմանված շեմային 50%-ից բարձր մակարդակում։ Հարկ է նշել, որ միջնաժամկետում բյուջեի պակասուրթի մակարդակի նվազմանը համահունչ պարտքի աճի տեմպը կնվազի և կառավարության պարտքի ՀՆԱ հարաբերակցությունը կկայունանա 54.6%-ի շրջանակներում։ Պետական պարտքի ծրագրավորված աճի և վերոնշյալ մակրոտնտեսական ռիսկերի համատեքստում կարևոր նշանակություն ունի պարտքի կայունության միջնաժամկետ ռիսկերի չեզոքացման ուղղված հարկաբյուջետային քաղաքականության հետևողականության ապահովումը։ Ընդ որում, 25 թվականին պետական բյուջեի պակասուրթի և հատկապես կապիտալ ծախսերի ֆինանսավորման համար շարունակվելու է արտաքին աղբյուրներից միջոցների ներգրավումը, ինչպես նաև ազգային արժույթով պարտքի և ներքին պարտքի աստիճանական ավելացումը։ Նշենք, որ պարտքի կայունության ապահովման կառավարության որդեգրած քաղաքականության տեսանկյունից կարևոր ենք համարում շեշտադրել սեփական միջոցների հաշվին պետական ծախսերի իրականացումը, ինչպես նաև բյուջեի պակասուրթի ֆինանսավորման համատեքստում պարտքի կառավարման համարժեք և արդյունավետ ռազմավարության կիրառումը։ Հարկ է ընդգծել, որ մակրոտնտեսական և գների կայունության ապահովումն ու ամրապնդումը 25 թվականին և միջնաժամկետ հորիզոնում կշարունակեն մնալ հարկաբյուջետային և դրամավարկային քաղաքականությունների առաջնային թիրախում և կենտրոնական բանկը կշարունակի հետևողական քաղաքականությունը պահանջարկի կարգավորման և գնաճի ու գնաճային սպասումների խարսման ուղղությամբ։ Այս համատեքստում առաջարկում ենք նաև դիտարկել պետական բյուջեի մասին օրենքի շրջանակներում ԿԲ-ին առաջադրվող գնաճի միջնաժամկետ նպատակային ցուցանիշի նվազեցումն ու 3% մակարդակում սահմանումը։ Վերջինս կարճաժամկետում կունենա աննշան հարկաբյուջետային ազդեցություններ, իսկ միջնաժամկետ և երկարաժամկետ հատվածում նպաստելով տնտեսական միջավայրի և գնաճի տատանողականության նվազեցմանը, բարենպաստ ու կանկանխատեսելի միջավայր կապահովի
տնտեսական և ներդրումային գործունեության համար։ Ամփոփելով գնահատվում է, որ 25 թվականի ՀՀ պետական բյուջեի նախագծով նախանշված հարկաբյուջետային քաղաքականությունը, թեև պահպանվող բարձր պահանջարկի պայմաններում կարող է պարունակել որոշակի ռիսկեր մակրոտնտեսական կայունության ապահովման տեսանկյունից, սակայն շեշտադրում է կառավարության հետևողականությունը, տնտեսական ներուժի խթանման ուղղված պետական ներդրումների աճի նպատակադրումներում։ Միևնույն ժամանակ հարկերի հավաքագրման լծակների ձևավորմանն ու արդյունավետության բարձրացման ուղղված հարկային բարեփոխումներն անհրաժեշտ պայմաններ, նախապայմաններ կստեղծեն ոչ միայն առաջանցիկ պահանջարկի աստիճանական ճշգրտման, այլ նաև երկարաժամկետ հատվածում հարկաբյուջետային քաղաքականության ճկունության համար։ Վերջում հարկ եմ համարում ընդգծել, որ տարածաշրջանում մարտահրավերների սրման և դրանից բխող ռիսկերի բացասական ազդեցությունները կլանելու և չեզոքացնելու նպատակով առաջնային նշանակություն ունի ռիսկերի կառավարման կարողությունների ու մոտեցումների ձևավորումը, ինչը կարող է առանցքային լինել կարճաժամկետ և միջնաժամկետ հատվածում մակրոտնտեսական կայունության և հարկաբյուջետային ճկունության, իսկ երկարաժամկետ հորիզոնում նաև պարտքի կայունության համար։ Շնորհակալություն։